Բարեկեցության լաբորատորիայի շրջանակներում այսօր սկսում ենք նոր էջ, որտեղ մասնագետի օգնությամբ պատրաստանալու ենք բոլոր այն հարցերին, ինչը դուր է գալիս մեր մաշկին կամ խաթարում է մեր մաշկի գեղեցկությունը։ Պարտադիր պետք է ուշադրություն դարձնենք մեր մաշկի ճիշտ խնամքին։ Առաջնայինը պետք է հասկանանք, թե ինչ տիպի մաշկ ունենք եւ համապատասխան մաշկի խնամքը ընտրենք։ Ես միշտ խորհուրդ եմ տալի, որ ոչ թե ինքնական որոշ են խնամքի միջոցները, այլ արդեն պարտադիր մոտենան մասնագետին եւ մասնագետի կողմից ընտրված միջոցները թելված թե մաքրելու, թե նախապատրաստելու, խոնավեցում, արևապաշտպան եւ մնացած այդ ամեն ինչ արդեն մասնագետի կողմից կատարվի։ Իսկ հիմնական խնամքին ուշադրություն դարձնելուն ինչն է պետք, որ պետք է լինի համապատասխան լվացվելու միջոց, տոնիկներ, տոներներ կախված մաշկի տեսակից, թե ինչ ենք մենք ուզում ստանանք, եւ պարտադիր խոնավեցումը, որովհետեւ ամառը մեր մաշկը շատ արևիճառագայթներից չորանում է եւ առաջնային օգնությունը մեզ հասնելու է որպես խոնավեցնող միջոցները, դրանից հետո արդեն պարտադիր արևապաշտպան քսուկների օգտագործումը։ Բացի դրանից մենք պետք է ուշադրություն դարձնենք եւս մեկ լրացուցիչ եւ կարեւոր կետին, որը երեկոյան արևապաշտպան միջոցների լվացումը, մաքրումը, ճիշտ հեռացումը մաշկից։ Հիպերպիգմենտացիա կամ մաշկի մուգ լաքաներ, ի՞նչ են իրենից ներկայացնում եւ ինչպես է այն անդրադառնում մեր արտաքին տեսքի, մեր տրամադրության եւ ինքնազգացողության վրա։ Ինչ է ընդհանրապես պիգմենտացիան, դա մաշկի մակերեսին առաջացող մուգ լաքաներն են։ Առաջացման պատճառները կարող են լինել տարբեր։ Կլինեն հաճախորդներ եւ մարդիկ, ովքեր կնշեն, որ առաջանում են հղիության ընթացքում, կերակրման ընթացքում, սխալ խնամքի կամ խնամքի բացակայության հետևանքով ընդհանեն արևի ճառագայթներից կարող են առաջանալ եւ լինում են պիգմենտացիոն գերգունակային լաքաներ, որոնք առաջանում են կոնկրետ հիվանդության հետևանքով, աուտոիմուն տարբեր խնդիրների ժամանակ, գենետիկ նախադրամադրվածության պայմանավորված խնդիրներ կան, որոնք ապահովում են եւ տեսնում ենք արդեն առաջացած խնդիրը։ Եթե արդեն ունեն գերգունակային բծեր, որոնք լինում են տարբեր ծագման, բոլորիս հայտնի է թե պեպենները, վիզնուշ կասվածները, որոնք լինում են շատ մակերեսային, բարակ, փոքրիկ sense pigmentation լաքաներ են լինում, եւ արդեն թե մեծ կոնկրետ լոկալ տեղերում գտնվող պիգմենտային լաքաները, հա։ Հիմնական առաջացման շրջանները կնշենք այդ օսկրերի շրջանը, քթի շրջանը, այսինքն այն շրջանները, որոնք շատ ավելի մոտիկ են արևի ճառագայթներին։ Ինչ է պետք անել, ինչպես ախտորոշել եւ ինչպես հասկանալ պիգմենտացիայի տեսակը, դրա համար կան մասնագետներ։ Միշտ խորհուրդ է տրվում կատարել կոնսուլտացիա, որպեսզի հասկանալ։ Փորձում ենք հասկանալ պիգմենտացիայի առաջացման պատճառը, մոտեցումը պիգմենտացիայի հետ աշխատելու, գերգունակավորային բծերի հետ աշխատելու։ Ամեն մարդու հետ կատարվում է անհատական եւ յուրովի։ Ընտրվում է միջամտությունների հերթականությունը, ինչ ոնց պետք է կատարել համապատասխան խնդիրի ժամանակ, արդեն մասնագետի կողմից կատարվող միջամտություններն են, որոնց զուգահեռ արդեն նշանակվում է տան խնամքի միջոցները, որոնք էլ ավելի արագ եւ լավ արդյունք կստանան։ Կարծում եմ շատերիդ կհետաքրքրի այն հարցը, թե ինքնախնամքի առումով ինչ կարող ենք անել մենք եւ ինչպես կարող է օգնել մեզ մասնագետը, որպեսզի մաշկի մուգ լաքաները ավելի քիչ տեսանելի դառնան։ Ինչ կարող ենք մենք առաջարկել եւ ինչ ենք մենք անում։ Առաջնային իհարկե խորհուրդ է տրվում խնամքը կարգավորել, մաքրման միջոցները հանել բոլոր տեսակի ագրեսիվ լվացվելու միջոցները, մաքրման միջոցները, որովհետեւ հաճախակի տեսնում ենք, որ նկատում ենք, որ ասում են, ունենք գերգունակային բծեր ու շատ ագրեսիվ լվացվելու միջոցներ օգտագործում, որոնք կարող են էլ ավելի վատացնել, կամ սպիրտ պարունակող ինչ-որ միջոցներ են օգտագործում, կան հատուկ քսուկներ, որոնք տան օգտագործման համար ամենօրյա կիրառության են, որոնք լավացնում են արդեն իսկ առկա գերգունակային բծերի վիճակը։ Լավացնելուց բացի իրանք պահպանում են այն, ինչ որ օր-օրի աշխատելով ստանում են, եւ իհարկե պարտադիր եւ դրա մասին ուղղակի պետք է անընդհատ խոսալ ճիշտ քանակությամբ արևապաշտպան քսուկների օգտագործումը։ Եվ ստեղ կա եւս մեկ նյուանս, որ պետք է նշենք, որ գերգունակային բծերի համար կան արդեն իսկ նախատեսված հենց արևապաշտպան քսուկներ, որոնց վրա գրված է, որ իրանք բացի արևապաշտպան հատկությունից նաեւ լավացնում են գերգունակային բծերի որակ։ Բժիշկ դերմատոլոգ, կոսմետոլոգի ինչ միջամտություններ կարող է կատարել գերգունակային բծերի առկայության։ Սկսված ամենամինիմալ, դրանք մակերեսային քիմիական պիլինգներն են, պետք չէ զբարից վախենալ, որովհետև երբ որ մենք ասում ենք քիմիական պիլինգներ, բոլորը պատկերացնում են, որ ստանում ենք այրվածք եւ մնացած այլ բարդություններ իրեն հետեւող, չէ, կան հատուկ պիլինգներ, քիմիական թթու պարունակող պիլինգներ, որոնք շատ մակերեսային են եւ նույնիսկ կատարվող պրոցեդուրայի ընթացքում արդեն տեսնում ենք այդ գույնի փոփոխությունը։ Նպատակը ի՞նչն է, ոչ թե միանգամից կտրուկ փոփոխություն ստանալ, այլ կամաց-կամաց աշխատել պիգմենտի հետ, որպեսզի բարելավել մաշկի որակը,
երկունակային բծի որակը եւ գնալով արդեն տան պայմաններում թե կատարվող միջամտություններով շարունակել։ Ես այս ամենը ասում դեր մակերեսային պիլինգների մասին։ Գնալով կարող ենք արդեն ավելի միջին խորության պիլինգներ ներառել հենց հատուկ պիգմենտացիաների համար նախատեսված, ուղղակի մենք պետք է համաձայնություն ստանանք կոնկրետ հաճախորդի հետ, որովհետեւ լինում են պիլինգային միջամտություններ, որոնք արդեն ունենում են վերականգնողական շրջան կամ ռեաբիլիտացիա, որը կարող է ուղեկցվել թե փոտումով, թե թևակի կարևորությամբ մի փոքրիկ այտուցով, որը տևում է ընդամենը 2-ից 3 օր։ Կարելի է միջամտությունները կատարել արդեն սարքավորումների միջոցով, դրանք լուսային թերապիաներն են կամ լազերներն են։ Եվ կան պրոցեդուրաներ, որոնք նույնպես բարելավում են մաշկի որակը, օրինակ մեկը բերեմ, դերմապենի միջոցով կատարվող միջամտությունն է, ինքը համակցված կարելի է կատարել եւ կարելի է կատարել որպես առանձին միջամտություն։ Հատուկ հակապիգմենտային շիճուկներ են տարածվում դեմքին եւ փոքրիկ ասեղիկների միջոցով, փոքր միկրոտրավմաների միջոցով նպաստում որպես այդ ուկները անցնեն ավելի խորը շերտել բարելավելու համար։ Մինիմալ տրավմա, բայց բավականին լավ եւ մաքսիմալ արդյունք են հասնում։ Եվ պետք է հասկանանք, որ այս ամեն ինչը ոչ թե մոնոպրոցեդուր է, այսինքն մի հատ արեցինք, մենք մեկը տեսնում ենք արդյունքը, բայց պիգմենտացիայի հետ աշխատելուց բոլորին ես զգուշացնում ենք, որ մեզ պետք է լինելու ժամանակ առ ժամանակ կրկնվող պրոցեդուրաներ, որ մենք ստանանք կայուն, երկարատև եւ բավարար արդյունք։ Կարևոր է պարզել նաև թե ինչ չի կարելի անել հիպերպիգմենտացիայի դեպքում։ Լսելով բլոգերների կամ հայտնի մարդկանց կամ խորհուրդներ հարևան բարեկամ ծանոթի միջոցով, երբ որ կատարվում է տան խնամքի ընտրություններ, ամենատարածվածը, որ սոդայով մաքրենք, տրորող սկրաբի միջոցով կամ պերիկիս պարունակող լիմոնի, չէ, դա ամեն ինչ բավականին ագրեսիվ է եւ խախտում է մեր մաշկի ամբողջականությունը։ Կարող է առաջի անգամ անելուց հետո շատ գեղեցիկ եւ լավ արդյունք ստանանք, բայց մենք ստանում ենք հետո էլ ավելի վատ արդյունք, այսինքն երկրորդային հիպերպիգմենտացիա ենք մենք ստանում, որը շատ ավելի դժվար է աշխատել։ Իմ խորհուրդը միշտ ասել եմ ու հիմա էլ կնշեմ, նույնիսկ այս հաղորդման շրջանակներում, հետևեք, բայց խորհուրդները մի կատարեք, որտեղ ցանկացած մարդ ինքը պատասխանատու է իր դեմքի, մաշկի եւ ինչ որ խնդիրի լուծման համար։ Երբ որ մենք բոլորս փորձում ենք հավասար տեսնել այդ խնդիրը եւ նույնը հետեւում ենք, մենք ստանում ենք բարդություն, բայց որի պատասխանատուն լինում ենք մենակ մենք։ Եվ բարդության տակից արդեն սկսում է դա դուրս գալ մասնագետը ու շատ ավելի երկար գործընթաց է, քան թե ուղղակի խնդիրը լուծելու համար մոտենալը։ Գանք վերջնակետի եւ հասկանանք, եթե մենք ունենք հիպերպիգմենտացիոն բծեր, լաքաներ, պիգմենտացիա ասվածը, ինչ է խորհուրդ տրվում։ Առաջինը մոտենալ մասնագետին, որպեսզի ստանալ գրագետ տան խնամքի ընտրություն, պարտադիր կատարել հետևողական ամեն ինչը, ոչ թե անելու ասել, «Վայ, չեմ տեսնում արդյունք» եւ շարունակեցինք, եւ պաշտպանել արևի ագրեսիվ ճառագայթներից, այսինքն օգտագործել ճիշտ, ստաբիլ արևապաշտպան քսուկները։ Սիրով տեղեկացնեմ, որ բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է Ավետա Ապրանքանիշը, 5 անուն բնական հրաշք ցողաջրեր, որոնք օգնում են հագեցնել մեր մաշկի ծարավը եւ թարմ ու պայծառ տեսք են հաղորդում մեր դեմքին։ Ավետա ցողաջրերը կարող եք պատվիրել Ավետա AM կայքից։ Սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Շուտով կրկին կհանդիպենք, բոլորիդ լավ օր եմ մաղթում։